Ես ուզում եմ հասկանալ մեր հասարակությունը, որ հենց Փաշինյանի վերընտրությունն է նշանակում պատերազմի կուսակցության հաղթանակ, որովհետև առնվազն Ռուսաստանի հետ գտնվելու ենք տնտեսական պատերազմի ռեժիմում, ինչի հետևանքով օրինակ այստեղ տնտեսությունը կոլապսի է ենթարկվելու։ Իսկ Իրան Իսլամական Հանրապետությունում մեզ տանելու են որպես արևմտյան ինչ-որ կենտրոնների սատելիտ, դրանից բխող հետևանքներով։ Սիրելի հասարակություն, եթե ուզում եք կայունություն, խաղաղություն, զարգացում եւ բարգավաճում, որևէ պարագայում ձայն մի տվեք Նիկոլ Փաշինյանի իշխանությանը։ Դա հենց պատերազմն է, որ կա։ Ի վերջո, կա նաև պատմական քրոնոլոգիա։ 2018-ին նրա ընտրությունը բերել է 40 եւ վարվող քաղաքականությունը բերել է 44 օրյա պատերազմի, 2021 թվին նրա վերընտրությունը եւ վարվող քաղաքականությունը բերել է Հայաստանի սուվերեն տարածքների օկուպացիային եւ Արցախի կործամանը, 2026-ը չի կարող օրինաչափությունից շեղում լինել։